Այժմ համի փառատոնի մասին փետրվարի 24-ից 25 սվանեթին երկրորդ անգամ կհյուրընկալի համի ֆեստը։ Գաստրոտուրիզմը խթանելու նպատակով զբոսաշրջության ազգային վարչության կողմից կազմակերպվում է խոհարարական երկօրյա փառատոն։ Միջոցառման շրջանակներում կկազմակերպվեն ձեռնարկատիրական շուկա և երաժշտական տարածքներ։ Հյուրերը հնարավորություն կունենան համտեսելու տեղի խոհարարների կողմից պատրաստված հազվագյուտ և քիչ հայտնի սվանական ավանդական ուտեստները։ Փառատոնի նախապատրաստական շրջանում փորձառու խոհարարների կողմից մասնակիցներին առաջարկություններ են տրվել ճաշատեսակների ընտրության և պատրաստման ժամանակ։ Խոհարարական փառատոնի նպատակն է խթանել տեղական խոհանոցը, Վրաստանի տարբեր շրջաններում աջակցել տեղի ձեռներեցներին, ընտանիքներին, մեծացնել ներքին և միջազգային ճանապարհորդների հոսքը։